Ասնո ուղեղային գրող հայ ադրբեջանական եւ հայ թուրքական հարաբերությունների կարգավորման գործընթացը նոր հնարավորություններ եւ դրոբ կամ նոր սպառնալիքներ եւ մարտահրավերներ թեմայով այս ուղեղային գրողը կազմակերպել ենք մենք հետազոտության եւ վերլուծության ինտեգրացիա եւ զարգացում հասարակական կազմակերպությունը եւ եվրասիական գործագիտական ակումբը հայ ազգային ճակատի եւ ուժեղ Հայաստանը Ռուսաստանի հետ հանուն նոր միության շարժման հետ համատեղ ուզում եմ խորապես շնորհակալություն հայտնել նաեւ քաղաքացիական խորհուրդ մեր հին գործընկերների, որոնց հետ մենք ունենք շատ վստահելի հարաբերություններ եւ որոնք նույնպես այսօր մեզ հետ են։ Բոլոր մեր բարեկամներին ողջունում ենք, ցանկանում ենք արդյունավետ աշխատանք եւ հաջողություններ իրենց գործում։ Սիրելի բարեկամներ, մենք աշխատում ենք հետեւյալ ռեժիմով։ Ուրեմն սկզբում մենք ունենանք 3 մուտքի ելույթ։ Քաղաքական ասպեկտը կզեկուցեմ ես, Արամ Սաֆարյան, Եվրասիական գործագիտական ակումբի համակարգող քաղաքական վերլուծաբան։ Մենք խնդրել ենք բարձր մեր հյուրերի շատ եւ մեր գործուն անդամների շատ ամփոփիչ այս բաց թեմա շոշափող ներածական ելույթներ ունենալ սոցիոլոգիական ասպեկտի, որի համար հրավիրել ենք ակադեմիկոս, սոցիոլոգիական գիտությունների դոկտոր, պրոֆեսոր Գևորգ Պողոսյանին, եւ տնտեսագիտական ասպեկտը, որի համար խոսելու խնդրանքով դիմել ենք տնտեսական գիտությունների դոկտոր, պրոֆեսոր Թաթուլ Մանասերյանին։ Ուրեմն մենք կես ժամի շրջանակներում լսում ենք այս 3 մուտքի խոսքը, դրանից հետո աշխատում ենք ուղեղային գրոհի ռեժիմով, ժամացույցի սրակով, յուրաքանչյուր անդամի տալիս են 5-ից 7 րոպե արտահայտվելու հնարավորություն եւ երկրորդ փուլում ամփոփելու համար իր ասածը 2-ից 3 րոպե ամ։ Ես շատ ուրախ եմ, որ այստեղ նստած են մեր ընկերները, պարոն Ափինյան, ես ձեզ ներկեում չողջունեցի, մեզ համար պատիվ է, որ մեր բոլոր լավ ծանոթներով, որ մենք հեռվից հեռու գիտենք իբրև ինտելեկտուալներ, իբրև մտավորական աշխարհի կարևոր դեմքեր այսօր այս սեղանի շուրջն են։ Հուսամ 24 News լրատվականով մեզ այսօր նայող հեռուստատեսողները օնլայն ռեժիմով կստանան բավականություն մեր աշխատանքի որակից։ Եվ այսպես քաղաքական ասպեկտ, հայ-ադրբեջանական եւ հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման հեռանկարի մասին։ 1988 թվականի փետրվարին Լեռնային Ղարաբաղի Ինքնավար մարզի հայ բնակչությունը եւ ղեկավարությունը որոշում ընդունեցին դուրս գալ ադրբեջանական ԽՍՀ կազմից եւ միավորվել հայկական ԽՍՀ-ի հետ։ Խորհրդային Հայաստանը պաշտպանեց նվիրի առաջարկությունը, իսկ խորհրդային Ադրբեջանը այն կտրականապես մերժեց։ Նախկին ԽՍՀ ղեկավարությունը չբավարարեց լրիվի խնդրանքը, ինչի արդյունքում առաջացավ քաղաքական ճգնաժամ, որը վերաճեց զինված արձակագման։ Չնայած այն բանին, որ նախկին ԽՍՀ օրենքներով լրիվի կարմարտահայտությունը իրավաչափ էր եւ համապատասխանում էր գործող օրենսդրությանը, գերպետության փլուզումից հետո այդ ճգնաժամը պայթեց առելի ուժով, հանգեցնելով արյունահեղ պատերազմին։ 1992 թվականի մարտի 24-ին ԵԱԿ անդամ դարձած Հայաստանը եւ Ադրբեջանը դիմեցին միջազգային համայնությանը, խնդրելով օգնել լուծելու Լեռնային Ղարաբաղի հակամարտությունը։ Ձևավորվեց ԵԱԿ Մինսկի խումբը, որի մեջ մտան այդ կազմակերպության անդամ 11 պետություններ։ 1994 թվականի մայիսի 8-ին հակամարտության գոտում հաստատվեց հրադադար, որը չնայած միշտ խախտվում էր,
սակայն նոր պատերազմի վերաճեց միայն 2016 թվականին։ Երկա Միսկի խմբի համանախագահների միջնորդությամբ ընթացող բանակցությունները դիրքորոշում շարունակվել են անընդհատ, սակայն մերձեցնել Ադրբեջանի և Հայաստանի դիրքորոշումները այդպես էլ չեն կարողացել։ Թուրքիան այդ բանակցությունների սկզբից և հետ փորձում էր դառնալ Երկա Միսկի խմբի գործուն անդամ և նույնիսկ համանախագահներից մեկը։ Սակայն Հայաստանը մշտապես առարկել է այդ հարցում իր դիրքորոշումները հիմնավորելով այն պատճառաբանությամբ, որ Թուրքիան միակողմանի պաշտպանում է Ադրբեջանին և ունի կողմնապահ դիրքորոշում այս հակամարտության խնդրում։ Լեռնային Ղարաբաղի հակամարտության գոտում 44-ամյա պատկաօրյա պատերազմից հետո իրավիճակը արմատապես փոխվեց։ Ադրբեջանը վերադարձեց 90-ական թվականների սկզբի կործած տարածքները և նույնիսկ նվաճեց նախկին Լեռնային Ղարաբաղի Իգլավար մարզի բուն տարածքի 1/4-ը։ 2020 թվականի նոյեմբերի 9-ին ստորագրվեց Եվրակողմ համաձայնագիրը Ռուսաստանի, Ադրբեջանի և Հայաստանի ղեկավարների կողմից։ Ռազմական գործողությունների դադարեցման և հարաբերությունների կարգավորման սկզբունքների մասին։ Երեք երկրների ներկայացուցիչների միջև բանակցություններ սկսվեցին, որտեղ կողմերի պատվիրակությունների ղեկավարներն են երեք կառավարությունների փոխվարչապետերը։ Բանակցությունները մասնավորապես ենթադրում են Հայաստանի և Ադրբեջանի միջև տրանսպորտային հաղորդակցության վերականգնում և քաղաքական հարաբերությունների կարգավորում, միջազգային իրավունքի հիմնարար սկզբունքների պաշտպանության հիման վրա։ Այդ բանակցությունները առաջ են մղում շատ մեծ դժվարությամբ, սակայն կողմերի ներկայացուցիչների վկայությամբ քայլ առ քայլ այնուամենայնիվ տեղից շարժվում են։ Նախկին ԽՍՀՄ փլուզումից հետո Թուրքիայի Հանրապետությունը ճանաչեց Հայաստանի անկախությունը երկրորդային նորանկախ հանրապետությունների թվում։ Սակայն նա Հայաստանի հետ դիվանագիտական հարաբերություններ չհաստատեց։ Այն ժամանակ չնայած թվում էր, թե այդ հարաբերությունները ուր որ է կհաստատվեն և դա կդառնա հարաբերությունների ամբողջ համալիրի կարգավորման սկիզբ, սակայն այն բանից հետո, երբ Լեռնային Ղարաբաղի հակամարտության գոտում բռնկվեցին խոշորամասշտաբ ռազմական գործողություններ, հայտնի արդյունքով 1993 թվականի մայիսին թուրքական կառավարությունը Հայաստանի հանդեպ էմբարգո հայտարարեց և փակեց ցամաքային սահմանները։ Լեռնային Ղարաբաղի հակամարտության ծավալման ողջ ընթացքում Թուրքիան հետևականորեն և գնալով ավելի ու ավելի մեծ չափով աջակցություն է ցույց տվել Ադրբեջանի։ Թուրքական օգնությունը ներառել է քաղաքական, ռազմական, առևտրատնտեսական և բոլոր այլ ոլորտները։ Ադրբեջանը հրճակեց 1+2 պետություն սկզբունքը և հետևականորեն կենսագործել ու կենսագործում է Թուրքիայի հետ ինտեգրման ուղեկիցը։ 2008 թվականին Թուրքիան և Հայաստանը գործընթաց սկսեցին հարաբերությունները կարգավորելու ուղղությամբ։ Այս գործընթացի հովանավորներին Ամերիկայի Միացյալ Նահանգները, որոնք համոզեցին Ֆրանսիային և Ռուսաստանին նույնպես մասնակցելու միջնորդական ջանքերին։ Կարգավորման գործընթացը ստացավ ֆուտբոլային դիվանագիտության համանումը, քանի որ Թուրքիայի նախագահ եկավ Երևան և դիտեց երկու երկրների հավաքական թիմերի միջև ֆուտբոլային խաղը, իսկ այնուհետև Հայաստանի նախագահ եղավ Թուրքիայում և արեց նույն բանը։ 90-ական թվականների սկզբից Թուրքիան Հայաստանի դիվանագիտական հարաբերությունները հաստատելու համար դնում են երկու նախապայման։ Առաջինը, Հայաստանը պետք է հրաժարվի Օսմանյան կայսրությունում հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման և դատապարտման քաղաքական ուղեկցից։ Երկրորդ, Հայաստանը պետք է միակողմանի զիջումների գնա Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորման գործընթացում։ 2010 թվականին Ցյուրիխում ավարտվեցին հայ և թուրք դիվանագետների բանակցությունները Շվեյցարիայի ԱԳՆ-ի միջնորդությամբ։ ԱՄՆ պետական քարտուղարի, Ռուսաստանի և Ֆրանսիայի արտաքին գործերի նախարարների ներկայությամբ Թուրքիայի և Հայաստանի արտաքին գործերի նախարարները
ստորագրեցին երկու արձանագրություն դիվանագիտական հարաբերությունների հաստատման եւ փակ սահմանների բացման մասին։ Այն ժամանակ ընդունված էր ասել, որ հայ-թուրքական հարաբերությունները մտնում են կարգավորման գործընթաց առանց նախապայմանների։ Հարկ է նշել, որ 1992 թվականից առ այսօր հայկական դիվանագիտությունը հետևողականորեն եւ մշտապես հանդես է եկել հայ-թուրքական հարաբերությունները առանց նախապայմանների կարգավորելու օգտին։ Այսպես Հայաստանը չի պահանջել Թուրքիայից ճանաչել եւ դատապարտել հայոց ցեղասպանության հարցը, ինչպես նաեւ փոխել իր միակողմանի դիրքորոշումը Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորման հարցում։ Ցյուրիխյան արձանագրությունների ստորագրումից հետո Ադրբեջանում եւ Թուրքիայում ընդնանում էին քաղաքական եւ հասարակական բուռն քննարկումներ եւ ադրբեջանական հասարակական կարգի ճնշման դար Թուրքիայի քաղաքական շրջանակները սկսեցին պահանջել չվավերացնել դրան։ Արձանագրությունները սկզբում սառեցվեցին, իսկ հետո դուրս բերվեցին թուրքական խորհրդարանի օրակարգից։ Նույն բանը տեղի ունեցավ եւ Հայաստանում։ Այսպիսով Հայաստանը եւ Թուրքիան հաշտեցնելու ամերիկյան փորձը հաջողություն չունեցավ եւ այդ հարցին Թուրքիայում եւ Հայաստանում այլևս չվերադարձան։ Մինչև 2022 թվականի 44 օրյա պատերազմը։ Քանի որ Լեռնային Ղարաբաղի հակամարտության գոտում իրավիճակը անմտապես փոխվեց, այն հնարավոր դարձեց Հայաստանի եւ Թուրքիայի միջև բանակցությունների վերսկսումը դիվանագիտական հարաբերություններ հաստատելու եւ հաղորդակցության միջոցները վերաբացելու նպատակով։ Հայ եւ թուրք դիվանագետները կրկին հաստատում են, որ ընդառնում է բանակցային գործընթաց առանց նախապայմանների։ Ռուսաստանի Դաշնությունը հայտարարել է իր պատրաստակամությունը դիվանագիտական եւ քաղաքական աջակցություն ցուցաբերելու Հայաստանի եւ Թուրքիայի միջեւ հարաբերությունների կարգավորման գործընթացի։ Արևմուտքի եւ Ռուսաստանի միջեւ արտակարգման սրումից եւ հիբրիդային պատերազմների ծավալումից հետո ռուսաստանյան ԱԳՆ-ն հայտարարեց այն մասին, որ ԵԱԿ-ը Մինսկի խումբը դադարել է գործել։ Եվրոպական միության ներկայացուցիչները ԱՄՆ աջակցությամբ դիվանագիտական աշխուժություն են դրսևորել եւ նույնպես միջնորդում են Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ խաղաղ բանակցային գործընթացը առաջ մղելու նպատակով։ Այսպիսով Ռուսաստանի եւ հավաքական Արևմուտքի միջեւ որոշակի մրցակցություն նկատվեց Արցախյան հարցում։ Չնայած հարկ է նշել, որ նրանց միջև այս հակամարտությունը կարգավորելու ապագայի եւ տեսլականի ու բովանդակության հարցերում տարբերություն գործնականում չկա։ Հարկ է նաեւ նկատի ունենալ, որ Ռուսաստանը ունի ցանկացած այլ ուժային կենտրոնների համեմատությամբ ավելի մեծ հնարավորություններ, ռեսուրս եւ փորձառություն միջնորդելու Ադրբեջանի եւ Հայաստանի միջեւ։ Արևմուտքի այդ արտակարգման սրացման մթնոլորտում Ռուսաստանը հայտարարում է իր ցանկության մասին զարգացնել ռազմավարական դաշնակցային հարաբերությունները եւ Ադրբեջանի եւ Հայաստանի հետ։ Ռուսաստանյան խաղաղարար զորապխումը այսօր պաշտպանում է Արցախի բնակչության անվտանգությունը։ Չնայած ԵԱԿ-ը Մինսկի խումբը դադարեցրել է իր գործունեությունը, բոլոր համանախագահները հայտարարում են այս հակամարտությունը խաղաղ կարգավորելու գործում իրենց միջնորդությունը շարունակելու ցանկության մասին։ Բրյուսելում Եվրոպական միության ղեկավարի ներկայությամբ Հայաստանի եւ Ադրբեջանի ղեկավարները նույնիսկ մշակել են կողմերի բարձր ներկայացուցիչների միջև հանդիպումների օրացույց, որի նպատակն է ձևավորել կարգավորման կոնկրետ միջոցառումներ։ Ինչ վերաբերում է հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման գործընթացին, ապա ֆուտբոլային դիվանագիտությունից հետո հայ հասարակությունը հստակ դիտակցում է, որ Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ հարաբերությունների կարգավորման գործընթացը, չնայած ձևականորեն երկու առանձին գործընթացից է բաղկացած, սակայն իրականում նրանք շատ ամուր կապված են իրար հետ, և դրանք անհրաժեշտ է դիտարկել և ուսումնասիրել
այդ ներքին միասնության ըմբռնումով։ Ռուսաստանը չի ուզում հակամարտություն Թուրքիայի հետ եւ բացի գնահատում այն, որ պաշտոնական Անկարան չի հետևել հավաքական արևմուտքի այլ երկրներին արգելամիջոցներ հայտարարելու խնդրում։ Ռուսաստանի եւ Թուրքիայի հարաբերությունները մեծ Եվրասիայի տարածաշրջանի, հարավային Կովկասի եւ Կենտրոնական Ասիայի հարցերով մեծ գնահատմամբ հանդիսանում են միաժամանակ եւ մրցակցային եւ համագործակցային եւ ներկայանում են իբրև արճակատում։ Հարավային Կովկասի տարածաշրջանի երկրների հարաբերությունները սինխրոնացնելու նպատակով ստեղծվել է նաեւ 3+3 ձևաչափ Հարավային Կովկասի երկրների, Ռուսաստանի, Թուրքիայի եւ Իրանի մասնակցությամբ, ինչն Իրանից ներկայացնում է դեռևս 2006-2007 թվականների թուրքական արված առաջարկության զարգացում։ Այդ ձևաչափը նույնիսկ այն բանից հետո, երբ նրանում չի ուզում մասնակցել Վրաստանը, ներկայանում է շատ կենսունակ քաղաքական եւ տնտեսական հարցերը դիտարկելու եւ առաջ մղելու տեսանկյունից։ Հարավային Կովկասի տարածաշրջանի բոլոր հաղորդակցության ուղիների ապա շրջապատումը ողջունում է Ռուսաստանը, Թուրքիան եւ Իրանը։ Չնայած 2020 թվականի նոյեմբերի 9-ի համաձայնագրով հաստատված հրադադարը խախտվում է արյունահեղ զինված բախումներով հայ-ադրբեջանական սահմանի ամենատարբեր դեպքերում, միջազգային շրջանակներում ասում են, որ բանակցությունները շարունակվում են եւ դրված ամսաթվերը դիրքորոշումները մերձեցնելու եւ խաղաղ առաջ մղելու համար դեռևս պահպանում են։ Խաղաղ գործընթացը առաջ է մղվում անվստահության, ատելության եւ թշնամանքի մթնոլորտում, չնայած տարբեր երկրների բազմաթիվ փորձառու քաղաքական գործիչներ եւ գործակետներ շարունակում են պնդել, որ հարաբերությունների կարգավորման գործընթացը ինչպես Հայաստանի եւ Ադրբեջանի, այնպես էլ Հայաստանի եւ Թուրքիայի միջև տեսականորեն դեռևս հնարավոր է։ Շնորհակալություն մուտքի խոսքը լսելու համար։ Սա քաղաքական ասպեկտն է։ Այժմ